Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խորհրդի 28-րդ նիստ։ ԳԽՄ ներկայացնելու օգոստոսին այցելած են Ադրբեջանի մեջ անազատության բահ փող հայերուն։ Արցախի թեմին առաջնորդը կհանդիպե բռնի տեղահանված արցախցիներուն հետ։ Աղթամար կղզի նավաստակները վտանգ ներկայացուն տարածքին և եկեղեցին համար։ Փակունը սկսած է «Մենք ենք մեր սայրը» ու «Շարժանը հյուրացնելուն գործընթացը»։ Արևմտյան Հայաստանի զավակները բժիշկ չէիք է Որքյան։ Ազնավորին 100-ամյակի նվիրված երեկո շվեյցարական «Փապլինջ» կլասիկին մեջ։ 26 օգոստոս տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խորհրդի 28-րդ նիստը, որը բացվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանի ողջունի խոսքով։ Տիկին նախագահը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյան քննարկեցին 0 սեպտեմբեր կայանալի Քամարային համասարանի և Անհայտի ցույցի նվիրված գիտաժողովին կազմակերպումին հետ կապված հարցերը։ Նիստի ներկայ է նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Էլի Հարությունյանը, ով մանրամասը ներկայացուց կազմակերպչական աշխատանքներուն ընթացքը։ Տիկին Հարությունյանը նշեց, որ այս պահին ընթացքին մեջ են հրավիրադոմսերու և նամակներու պատրաստման աշխատանքները, ինչպես նաև այլ կարևոր հարցերու լուծումը։ Նիստին ավարտին պարոն Արմենակ Աբրահամյան ներկայացուց գիտաժողովի նորագարքը, որը կքննարկվի ավելի մանրամասն։ Գարմի Խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցները օգոստոսին այցելած են Ադրբեջանի մեջ անազատության բահ փող հայերուն, անոնց հնարավորություն է դրված կապ հաստատել ընտանիքին անդամներուն հետ։ Ազատությանը հայտնեց Գարմիր Խաչին հայաստանյան գրասենյակին հաղորդակցության ծրագրերու պատասխանատու Զարա Ամադունին։ Տեսակցության շրջանակը գնահատված են պահպանման վայրերը, հրաշչական վիճակը, անոնց հանդեպ վերաբերմունքը Սավ Ամադունին։ Ադրբեջանի կողմին Արցախին վրա 15 սեպտեմբերին ռազմական հարձակման հետևանքով 16 անձ է քերևարված, քերևարվածներու շարքի մեջ է նաև արցախցի 8 պաշտոնյաները։ Նախկին նախագահներ Արգաձեղ Ղուկասյան, Բակո Սահակյան, Նարեկ Հարությունյան, ազգային ժողովի նախագահ Թավիթ Իշխանյան, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյան, պաշտպանության բանակի նախարար Համադար Լևոն Մնացականյան, պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալ Թավիթ Մանուկյան և նախկին արտգոս նախարար Թավիթ Փապայան։ Փակուն անոնց ծանր մեղադրանքներ առաջադրած։ Արցախին թեմը նախաձեռնած է հանդիպումներու շարք, որը ադեն Արցախի թեմի նախկին հոգևորականները, մտավորականները, մշակույթի հյուր ոլորտներու քորձիչները հանդիպումներ կունենան արցախայության հետ։ Հանդիպումների նպատակն հոգևոր առումով կհետապնդած է համախմբված մեր հայրենակիցներուն։ Առաջին հանդիպումը տեղի կունենա Արցախին թեմի առաջնորդ տեր-վարդանես եպիսկոպոս Աբրահամյանին հետ սույն թվական 30 օգոստոսին ժամը 19:00-ին։ Հանդիպան ներկայացան նաև Արցախի թեմին թեմական խորհրդի անդամները, հանդիպումը անցկացվելու է Երևանի մեջ Բաղրամյան 59 հասցեն։ Վանալիջի աղթամար կղզին վրա արագորեն ավելացող նապաստակներուն քանակը վնաս կհասցնեն կղզին և եկեղեցին շրջակայքի մասնագետները կնախազգուշացուն նապաստակներու հավաքման անհրաժեշտության մասին։ Վանալիջի աղթամար կղզին վրա նախորդ տարիներուն զբոսաշրջիկներու ուշադրությունը գրավելու նպատակով թողնված նապաստակներուն քանակը արագորեն ավելացած է։ Մինչդեռ մասնագետները զգուշացուն, որ ատկենթայինները կփորեն կղզին և ատոր վրա գտնվող եկեղեցին շրջակայքը անցքեր կվնասեն և կչորցնեն ծառերուն արմատները, նախազգուշացնելով անհրաժեշտ է ատոնց հավաքիլ։ Աղթամար կղզին Արևմտյան Հայաստանի ամենեն կարևոր պատմական վայրերեն է։ Նախորդ տարիներում կղզին զբոսաշրջային հետաքրքրությունը մեծացնելու նպատակով ունեն փերված նապաստակներ։ Նապաստակները կղզին և եկեղեցին վրա բացասական ազդեցություն կթողուն երկու առումով՝ նախանոն կարագորեն կբազմանան և բույն ստեղծելու համար կփորեն անցքեր, որոնք կնավտանգավորելալ եկեղեցին հիմքերուն համար։ Երկրորդ անոն կսպառնան կղզին բուսականության, ինչ հանգեցուցած է նախկինը հոս արկայքի ներուվո չնչացման։ Աղթամար կղզին այժմ կանգնած է լուրջ վտանգին առջև արժեշտային հապաղ միջոցներ ձեռնարկել կղզի են բոլոր նապաստակներուն հեռացնելու համար։ Արցախի մշակութային ժառանգությամբ շրջակայքում իրականացնող Մոնումենտ վարչ օրգանիզացիա կհայտնի է, որ ադրբեջանական քլչրով Ադրբեջան կայքը վերջերս հայտարարություն է տարած Արցախի «Մենք ենք մեր սայրը» շարժանին մասին, նշելով, թե այն կառուցված է Խանքենդի մեջ 1967 թվականին և կհանդիսանա Ադրբեջանի փազամշակութային և կրոնական հանդուրժողականության օրինակ։ Հանրահայտ է, որ շարժանը հայկական Արցախի ժամանակակից խորհրդանիշներից մեկն է և որ այն ստեղծված է որպես նշան և խորհուրդ երկրամասին հայ ինքնության։ Հադուկ Հայաստանեն բերված կարմիր դուֆեն գերտված կոթողին քանդակագործն է Սարգիս Փախտասարյանը, ճարտարապետը Յուրի Հակոբյան։ Քանդակագործի աշխատանքը բնութագրած է հետևյալ կերպ. Հուշարձանների մեկը ներգրավեցնի ավանդական դարազով դարեց Արցախցի ամուսիններու ուսուսի հպարտ ու անհողտոտ գեցվածքով և սևեռուն հայացքով։
Գոթողը պատվանդան չունե, բայց կարծես լեռնապլուր ճեղքված է, վանոն գա ճեղքեն բարձրացած կանգնած են ոտքերը ամուր թրած հայեր ու հողին մեջ։ Հավելենք, որ տարեձյուկը տնունդով Արցախին քանդակագործին դադի եւ բաբի գերպաներով է քանդակված, անոնք են ժողովուրդն են, անոնք են հողն են, անոնք մենք ենք մեր լեռները։ Հզվածին շարունակությունը կնակարդարվես Սամյա TV-ին գայքը։ Ջեյք Քևորքյան, Ամերիկայի բժիշկ է, հայտնի Եվրոպայի ՀԱՄՆ-ի մեջ էվթանազիա երևույթի սկզբնավորող եւ այն բավականին ինտենսիվ կիրառող ծնած է 1928 թվական որպես Մուրադ Հակոբ Քևորքյան, անվանակոչվելով Իվադի Ֆիդայես եւ Աստացի Մուրադի ԱՄՆ-ի Միչիգան ահագին Բոնդեա քաղաքին մեջ հայ գաղթականներու ընտանիքին մեջ։ Օսմանյան գաստութենե ներքաղթած ծնողներու ժառանգելալով մայրը հարյուրդեմ իրականացված ցեղասպանության վերապրող էր, անեղած օրինակել ուսանող եւ Երուդիտ։ Համասարան վաղ ընդունված լալով եւ ճարտարապետության անցում է կատարելով բժշկական կրթության Քևորքյանը սկսած է աշխատել իբրև բժիշկ, սակայն թողած է սովորական պրակտիկան, որպեսզի կարողանա հետազոտել ու գիրառել իր ոչ ավանդական գաղափարները, օրինակ բժշկական փորձարկումները իրականացնել մահվան դատապարտված կալանավորներու վրա։ Բժիշկ աշխատելու վաղտարիներին ի վեր դարադացելով մահվան գաղափարով փուն էվթանազիայով այն սկսած է հետաքրքրվել շատ ավելի ուշ, անօգնած է իրականացնել ավելի քան 100 ինքնասպանություն, որոնց ընթացքում օժանդակած է հիվանդներուն, անոնց հնարավորություն դրելով տնօրինելու հատուկ այդ նպատակին համար իր ստեղծած թեղանյութին ներհոսքը։ Հոդված նշանակությունը կնարկատրվեց Սամյա TV-ին գայքը։ 2024 թվական 01 սեպտեմբեր Ժնևի մեջ Փոլոնջին Կլասիկ Փարադոնը կնշեի 15-ամյակը։ Այն կեզրափակվի մեծ գալահամերգով Վիկտորիա Հոլ համերգասրահին մեջ։ Ասպաթարի գրադարձությունը կմիավորի միջազգային ճանաչում ունեցող երաժիշտներուն, արվեստագետներուն եւ հեղինակավոր նվագախումբերուն, արդացոլելով այն երաժշտական բազմազանությունն ու քերասանցությունը, որոնցով հայտնի է Փարադոնը։ Հայաստանի պետական կամերային նվագախումբը եւ Շվեյցարիայի ֆրանսիական երիտասարդական նվագախումբը հանդես կգան դիրիժոր Լյուկ Բախտասարյանի ղեկավարությամբ։ Համագործակցությունը կխոստանա տարբեր խորհրդանշական ստեղծագործություններով նուրբ մեկնաբանություններ առաջարկելով քեղեցիկ եւ զգայուն երաժշտական փորձառություն բարձրաճաշակուն կդրին համար։ 2024-ը հատկանշական է, քանի որ ողջ ֆրանկոֆոն աշխարհը կդոնե մեծ Շառլ Ազնավորին 100-ամյակը։ Փապլիչ Կլասիկը 15-ամյակի նստորակատարությունը կմամնավորվի փառատոնի շարունակականությունը խթանելու դասական երաժշտությունն իր ողջ բազմազանությամբ եւ հարստությամբ։ Այս փառատոնի շրջանակները առաջին հայկական երեգոն տեղի ունեցած 2023 թվականին եւ ելույթ են ունեցած Հայաստանի պետական կամերային նվագախումբը, ղեկավարության ղեկավարը գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյանի գլխավորությամբ։ Ինչպես օրերին հեզրույցին նշեց, այս համագործակցության հիմքը դրած փառատոնին հայկական համերգաշարային համագարկող Անի Կասպարյան 2013 թվականին մինչև 2017 թվականը Հայաստանի պետական կամերային նվագախումբը շարունակած է ելույթներ ունենալ տարբեր միջազգային ճանաչում ունեցող հայ եւ շվեյցարացի մենակատարներու մասնակցության պատիվը տաղանդավոր ջութակահար Տիանա Ադամյանի։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։